ես վերսկսել եմ իմ դոմից դաթար ասված անժանգետ հացադուլը։ Վերսկսման դրդապ պատճառը այն է, որ մինչ օրս պաշտպանության նախարարությունը շարունակում է չլուծել հարցը, թեև արկա եւ վարչապետի կողմից իրենց իջեցված դեր հունիս ամսին, հունիսի 19-ին խիստ հանձնարարականը, արկա է մարդու իրավունքի պաշտպանի որոշումը մարտ ամսին կայացած եւ իրենց տրամադրված, արկա են օրենքներ, արկա է սահմանադրությունը, սակայն պաշտպանության նախարարության համապատասխան պաշտոնատար անձիկ չեն ցանկանում կատարել իրենց պարտավարվածությունները։ Ես իմ դիմումում նշել եմ այս անգամ, որ իմ հացադուլս անցեմ կասնել, ինչպես կառավարության շենքի դիմաց, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում գործող դեսպանատների դիմաց, թեև օտար պետությունների դեսպանատները իրավունք չունեն խառնվելու Հայաստանի ներքին հարցերին, այսինքն իստուկացին, սակայն ես իրենցից պահանջելու եմ, որպեսզի դադարեցվի Հայաստանի Հանրապետությանը որևէ գումար տրամադրելը, կապված Հայաստանի Հանրապետության իրավական բարեփոխումների, օրենսդրական, չգիտեմ, բարեփոխումների, արդարությունը վերականգնելու եւ նմանատիպ, ասենք, անհետեթ խնդրանքներով գումար խնդրելու տարբերակը, քանի որ այդ գումարը իրանց նպատակով չի ծախսվում, արդեն 6-րդ ամիսն է գնում, ինչ մարդու իրավունքի պաշտպանի կողմից որոշումը կայացվել է եւ ուղարկվել է պաշտպանության նախարարությանը, սահմանելով 1-ամսյա ժամկետ տվյալ հարցի կարգավորումը տալու համար։ Հունիս ամսի 19-ին վարչապետի կողմից սահմանվել է 10-օրյա ժամկետ տվյալ հարցի կարգավորման եւ լուծման համար, պաշտպանության նախարարությունը որևէ ժամկետ չի պահպանում, որևէ ինքը թքած ունի, ես էլ եմ կրկնում, ըստ իրանց վարքագծից այլ բան չի կարելի մեկնաբանություն տալ նմանատիպ գործելա ոչին, քան իրենք թքած ունեն Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքի, վարչապետի խիստ հանձնարարականի, մարդու իրավունքի պաշտպանի որոշումների, իրենք փաստորեն իզորո են, խոսքի ոնց ուզենան, այդպես է գործը։